Ներասան երկիչ Գևորգ Մկրտչյանը զվարճալի տեսանյութ հրապարակել, որում ցույց է տվել, թե ինչպես է առաջարկություն անում սիրելիին, Քրիստինային։ Գևորգի ընտրած մատանին իսկապես զվարճալի է։ Հիշեցնենք, որ Գևորգի եւ Քրիստինայի սիրավեպը սկսել էր այն բանից հետո, երբ վերջինս համաձայնել էր նկարահանվել երկչի տեսահոլովակում։ Գևորգը խոստովանել է, որ նախքան դա երկար ժամանակ Քրիստինային տեսնում էր համացանցում։ Ըստ երկչի որոշում էր կայացրել, որ հենց նա պետք է լինի իր նոր տեսահոլովակի հերոսուհին։ Երկար ժամանակ Գևորգը փորձել է Քրիստինային համոզել, որ ընդունի առաջարկը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։